Բերդկուն կամրոցը բազմաշերտ հուշարձան է, թվագրվում է մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակով, վերակառուցվել և զարգացման բարձրակետին է հասել միջնադարում։ Միջնադարում Կիկլոպյան ամրոցի փլատակների վրա կառուցվել է մի նոր ամրակուր ամրոց, որի անունով էլ այն կոչվել է Սպիտակ Բերդ։ Հայաստանում այս և այլ հուշարձաններ և տեսարժան վայրեր ունեն ոչ միայն պետության, այլև յուրաքանչյուրի հոգացության ու պահպանության կարիքը։ Դրանց թիվը Հայաստանում կազմում է մոտ 25,000։ 1982 թվականից ՅՈՒՆԵՍԿՕ-ն ապրիլի 18-ը հրճակել է հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օր, կոչանելով այդ օրը նշանավորել աշխարհում մշակութային միջոցառումներով, որոնք միտված կլինեն պատմամշակութային ժառանգության հանրահռչակմանը։ Դեպքեր ունենք Կումայրի արգելոցի տարածքում, Գյումրիում, երբ որ մարդիկ ինքնագործունեությամբ, օրինակ, երեսապատում են արել, ներկել են կամ փորձել են մանսարդ կամ երկրորդ հարկ ավելացնել, նման դեպքերը հնարավոր է վերացնել, այսինքն հուշարձանը բերել նախկին տեսքին։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից և 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դեպքերից հետո տարբեր միջազգային հարթակներում նիստերի, համաժողովների, գիտաժողովների ընթացքում ԿԳՄՍ նախարարության ներկայացուցիչները մշտապես բարձրացնում են Լեռնային Ղարաբաղի պատմության և մշակույթի հուշարձանների հետագա պահպանության հարցերը, վերհանում Ադրբեջանի կողմից իրականացված վանդալիզմի փաստերն ու հրավիրում միջազգային կազմակերպությունների ուշադրությունը Լեռնային Ղարաբաղի հուշարձանների հետագա պահպանության ապահովմանը միտված աշխատանքներ։ Տեսնենք Նախիջևանի վերաբերյալ վարած քաղաքականությունը, այնտեղ որևէ հուշարձան արդեն չի մնացել, իսկ հիմա նրանք խոսում են հուշարձանների շատ դեպքերում ոչ թե քանդման, այլ ինքնության փոփոխության մասին։ Միգուցե սա նաև այդ աշխատանքի արդյունքն է, որ ոչ թե ֆիզիկապես ոչնչացնում են այդ միջազգային նաև աղմուկից խուսափելու համար, այլ փորձում են այլ միջոցներ գտնելով ինքնությունը փոխել, արձանագրությունները ջնջել, այլ վնասներ հասցնել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային արժեքների ցանկում ընդգրկված հուշարձանների թվում են Էջմիածնի Մայր տաճարը, Ռիպսիմեի տաճարը, Սուրբ Գայանե, Սուրբ Ռիպսիմե եկեղեցիները, Սվարթնոց տաճարը, Սանահինի, Հաղպատի, Գեղարդի վանական համալիրները, նաև Ազատի գետի հովիտը։ 2024 թվականին շարունակվում են Երևանի Կարմիր կամրջի, Արագածոտնի հարթավան գյուղի, Աստվածընկալ վանական համալիրի, Տավուշի Չորաթան գյուղի, Սուրբ Ռիպսիմե եկեղեցու, Արագածոտնի Թալինի Կաթողիկե եկեղեցու և այլ հուշարձանների վերականգնման աշխատանքները։ 2023 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում ընդգրկվելու նպատակով նախարարության պատվերով մշակվել և ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացվել Արագածոտնի Տիրին Կատար լեռան տարածքում գտնվող վիշապաքարերի հայտը։ Ամենակարևորը պետք է հիմնավորվի դրա համամարտկային արժեք լինելը, այսինքն նրա տեղական կամ զուտ հայկական երևույթ լինելը խիստ սակավ է նման ցուցակում որևէ հուշարձան, որևէ միավոր ներառելու համար։ Հուշարձանների պահպանության և վերականգնման շրջանակում ուսումնասիրում, համաձայնեցվում ու համակարգվում են ամրակայման, նորոգման և վերականգնման աշխատանքները, փաստագրվում են խախտումներ, բացահայտվում են նոր օբյեկտներ, դրանք արժևորելով և ներառելով նորահայտ հուշարձանների ցանկում։ Երբ քաղաքացին ինչ-որ վնաս է հասցնում հուշարձանին, նույնիսկ ապօրինի հողաքանդումներ, իրենք ուղղակի իրազեկված չեն, որ իրենց համայնքում դա հաշվառված է, պետական ցանկում հաշվառված է որպես հուշարձան։ Հուշարձանների պահպանության և վերականգնման համար վերջին տարիներին նախարարությանը պետ բյուջեից հատկացվող գումարն էականորեն ավելացել է, գրեթե 6 անգամ կազմելով 1,150,000,000 դրամ։ Հատուկ ուշադրություն են դարձվում նաև պետական նշանակության, պաշտպանական հասարակական նշանակության կառույցներին, որոնց պահպանության համար գերատեսչության կողմից հայտարարվում են մրցույթներ։ Որոշների դեպքում չկան հաղթողներ, որոշների դեպքում առհասարակ դիմողներ չկան։ Օրինակ Տավուշի Բերդի և Սրվեղի Վանքի Ամբերդի էլի հուշարձաններ ունենք, Գնդևազի Սուրբ Աստվածածինը, դրանց վերաբերյալ հայտեր, մրցույթներ հայտարարվում են, հայտեր չեն եղել։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։